Հայ-թուրքական սահմանին գտնվող Բագարան գյուղում ենք, որին Թուրքիայից բաժանում է Ախուրյան գետը։ Բագարանցիներն ունեն հատուկ անցագրեր, առանց որոնց չեն կարող սահմանին մոտ գտնվող հողատարածքներում անասուններ պահել կամ հողագործությամբ զբաղվել։ Մի հատ այսպիսի թուղթ են տալիս, որտեղ մեքենայի համարն է գրանցված, մեր տվյալները ցույց ես տալիս։ Բնակիչներն ասում են, իրենց գյուղի առանձնահատկություններից մեկն այն է, որ երիտասարդները չեն գնում այստեղից։ Նույնիսկ այն կոմունիստական ժամանակներում, որ մարդիկ խոպաններ էին գնում, մեր գյուղից էլի խոպան գնացող չի եղել։ 80 տարվա կյանք ապրած Քաջիկ Ղազարյանի խոսքով, գյուղը տասնամյակների ընթացքում զարգացել է, բայց մեկ է, ինքն առաջվա ժամանակներն ավելի է հավանում։ Ամիսը ես 700 ռուբլի աշխատավարձ էի ստանում, 700 ռուբլի, պատկերացրեք։ Էդ հսկայական փող է, 700 ռուբլի ամիսը։ Աղի նման ապրում էինք։ Պրոբլեմ չէր։ Այդ մեր Բաթումի, Սոչի, Սոխումի, Ռուսաստան, որտեղ չէի ուզում։ Որտեղ կար, լցում էի։ Ամիսներով մնում էի, հետ էի գալու։ Դե հիմա գնա, հիմա չես կրա Արմավիր հասնես։ Տարբերություն եղել է, ու շատ։